ovu երբասեց, որ գտնելու համար պիտի կորցնես, որ էլ չընկնեմ, որ ձանոտը դավերի, որ ազատվեմ, ճանկերից իմ անցյալի, դեմ արդեմ տարեքին, կկանեմ անկրկին, վերածնվեմ, վերածնվեմ. Սերը փակեզ ազում տնագոշ։ Մենակից։ Չէ, սոսին էլ կանչել։ Պարոն գնդապետ, ներս բեր։ Դրան հետևում սպասի։ Նստի բապին։ Հավատում ես պատահականությանը։ Օրինակ։ Դե ասենք, դու պատահական մի քանի ժամով հայտնվում ես Մակոյի բանտախցում։ Ու դրանից հետո նրա մատրասի տակից հանում են սպանության գործիք։ Ինքնաշեն դանակը, որով սպանել են Արտաշեսին։ Նույն ինքը չի բոմ։ Դրանով ինչ ես ուզում ասաս, շեֆ։ Իսկ դու չես կրահում։ Պաբեկից հետո, երբ որ ինձ վերին կապուտ, ախրանները հավեսը ողքերը ճարտել է։ Մի քանի ուդար էլ դուբինկով գլխիս ընկերը։ Այդ օրվանից լավ սաբրը ժոտ չեմ անում։ Ներող, շերջը։ Սե այկլու, ես կեզ տեղ չեմ կանչել, որը կատակներդ լսեմ։ Նենց որ այդ հիմար ժպիտը տերեսիցդ վերացրու, ու լսի, թե կեզ ինչ եմ ասում։ Ես լուրջ կասկածներ ունեմ, որ Մկրտիչը չի սպանել չի պոյել։ Այլ են մարդ, ով ցանկացել է նրա գլխին սարկել։ Ու քանի որ դանակը հայտնաբերելուց մի քանի ժամ առաջ դու հայտնվել ես Մկոյի բանտախցում, ես լուրջ կասկածներ ունեմ, որ դու ես չի պոյին սպանել։ Չէ, Շևջան, էչվոր որ դու հիմա կարում ես, իմ վրով չի, ես էդ թեմաներում չկամ։ Որ չկաս էդ դանակը ոնց է հայտնվել քո մոտ։ Թեք ես խնդրել են, որ հանկարծ դնես մատրասի տակ։ Ես ճոգել ես լոխի հետ ես խոսում, երեմ են։ Ուզում ես ինձ պոնտի վրա բռնես, մի անգամ էլ եմ կրկնում, ես Չիպոյի հետ հախուհաշիվ չեմ ունեցել, որ իրան են աշխարհն ուղարկեի։ Չէ։ Հանգեվոք ավարդեցիք հորդակտությունը։ Ավարդվեց ատո։ Նստեք բժիշկ։ Շնորհակալ եմ։
Մի խոսքով վիճակը սենց է։ Մեզ քո հետազոտության պատասխանները լիովին բավարարում են։ Ու մենք պատրաստ ենք քեզ առավոտյան վիրահատենք։ Փաղն առավոտյան։ Հա։ Բայց մի խնդիր կա, որի մասին մենք պիտի խոսենք։ Ինչ խնդիր։ Ես Թոքմաջանի հետ երկար խոսել եմ։ Սկայպով էլ խորհրդակցել ենք ամերիկյան կլինիկայի մասնագետների հետ։ Մի խոսքով, Աստված մի արասցե, եթե քո վիրահատությունը հաջող չանցավ, ինչի հավանականությունը իհարկե շատ քիչ է։ Դու այլևս երբեք չես քայլի։ Յորք, բայց այդ նույն խնդիրը առաջին վիրահատության ժամանակ էլ է եղել, չէ՞։ Հա։ Դե ժամանակ վիճակն ուրիշ էր։ Այն ժամանակ վիրահատություն որպես այդպիսին չեղավ։ Մենք ուղղակի քեզ արհեստական կոմայի մեջ գցեցինք, երբ նկատեցինք, որ քո մոտ ուրիշ խնդիրներ կան։ Իսկ ինչքան է հավանականությունը, որ վիրահատությունը վատկանցնի։ 30% ոչ ավել։ Բայց դա էլ շատ լուրջ ցուցանիշ է նման բարդ վիրահատությունների ժամանակ։ Գեորգ, ես գիտակցում եմ, հասկանում եմ վտանգի չափը։ Ու եթե 1% էլ շանս լիներ, որ ես կապակցեմ, ապա համոզված եմ, որ ես կօգտագործեի, բայց այս դեպքում 70%-ը ես ուղղակի կներես իրավունք չունեմ հրաժարվելու։ Ինձ վիրահատեք, միանշանակ։ Ատոմ, ինչ որոշի ես նրա հետ եմ։ Շատ լավ։ Քեզ 2 ժամից հատուկ պալատ կտեղափոխեն։ Ու կնախապատրաստեն վաղվա վիրահատության։ Գևորգ, ես քեզանից շատ շնորհակալ եմ։ Ես այդ խոսքերը կուզեմ վաղվա վիրահատությունից հետո լսեմ։ Կլսես։ Հաստատ կլսես։ Պաստորեն, դու կտրականապես հերքում ես այն փաստը, որ դու կապ ունես Չիպո իսպանության հետ։ Հա։ Դու իսկական գիշատիչ քազան ես, պապո։ Ես։ Ու քո գնազները լավ են աշխատում։ Բայց միշտ իշի, հաղթում այն մարդ, որը մենակ գնազներով չի շարժում։ Հաղթում այն մարդը, որ գնազներով չի շարժվում։ Ինչ ես ուզում դրանով ասել, շեֆ։ Ես վստահ եմ, որ եթե անգամ դու ես դանը կդրել մատրասի տակ, ապա դա մենակ չես արել։ Քեզ օգնել եմ, ու օգնել եմ իմ աշխատակիցներից մեկը։ Հնարավոր է, որ տեղի հեղինակություններից մեկի մատն էլ խառը այդ գործում։ Նշանակում է, որ երբ ես հասնեմ ճշմարտության բացահայտմանը, նրանք կփորձեն քեզ սպանել ու ազատվեն ավելորդ վկայից, ու նրանք դա կանեն վստահ։ Ով որ արել է, թող ինքն էլ մտածի, ես այդ խոսքը։ Ես քեզ հասկացա, բայց երբ որ փորձեն քեզ սպանել, ոչ ոքի չմեղադրես, որ չեն փորձել քեզ օգնել։ Չեմ մեղադրի, հանգիստ եղի։ Բարի օր, Սերոբ ջան։
Բարի օր։ Բարև։ Եկեք նստեք։ Alo? Ո՞նց ես, Գոհար։ Լավ եմ։ Իսկ ո՞վ ա։ Այն մարդը, որ կարող է քո համար լիքը պրոբլեմներ ստեղծել։ Լսեք, ո՞վ եք դուք, հա՞։ Ուշադիր ինձ լսի, Գոհար։ Եթե քեզ թվում ա, թե Ավետը նստած ա, ու քեզ ոչինչ չի սպառնում, դու սխալվում ես։ Ես ինձ կանեմ, որ դու փոշմանես, որ հետ ես վերադարձել։ Բ
Բայց այդ ամեն ինչից կարելի է խուսափել։ Եթե դու անեսեն, ինչ ես քեզ կասեմ։ Ու ինչ պիտի անեմ ես։ Պիտի գնաս ոստիկանություն։ Ու ավետի դեմ տված ցուցմունքներդ փոխես։ Ասես, որ նա քեզ չի ստիպել, որ աշխատես Արամի դեմ։ Ու առավել եւս, քեզ պատան չի պահել։ Լսար ինչ ասի։ Հա, լսեցի։ Ու հիմա դու ինձ լսի։ Եթե դու փորձես մեկ անգամ էլ զանգել ինձ ու սպառնալ, ես կգնամ ոստիկանություն ու ամեն ինչ կպատմեմ, ու այդ ժամանակ ավետի վիճակն ավելի կվատանա քոնն էլ հետը։ Հասկացա՞ր։ Սոս, բա ես ինչ պատմությունա Չիպոյի հետ կապված, այդ ինչի ես թողել, որ բանը սրան հասնի, մարդիկ դժգոհում են, չէ՞։ Սերոբ ջան, այդ սա հարցերը լուծված են, հույս ունեմ, որ ավելորդ նապրակներ չեն լինի։ Ներող, որ թեման նորից պիտի բացեմ, բայց Չիպոյի սպանության վրա լիքը չպարզված հարցեր կան, Սերոբ ջան։ Ինչ հարցեր, ոչ։ Մարդիկ խոսում են, որ Մկոն չի սպանել Չիպոյին, այլ իրան պաստավիտ են արել։ Մկոն մաքուր տղա է, ու եթե դենց պրոբլեմ կա, դետ հարցը պարզեր։ Ես արդեն զբաղվում եմ այդ հարցով, եթե նորություն եղավ, քեզ տեղյակ պահեմ։ Չէ, ոչ, այդ քո թեման չի։ Ինչի՞։ Ես գաղութը թողել եմ Սոսի վրա, ու հիմքեր չունեմ չվստահելու նրան։ Հիմա ստեղ ինքն առուլի տանում, ում Մկոյի թեմայով էլ ինքը կզբաղվի։ Պրոբլեմ չկա, Սերոբ ջան։ Դու ինչ ես կարծում, ոչ, որ ես արդար չեմ։ Ես դեզ նա չասեցի։ Դե ուրեմն, թեմա չկա, ամեն ինչ կլինի ոնց որ առաջ էր։ Գարեգինը միանշանակ ստում է, նա ինչ-որ ձևով կապ ունի բաբոյի հետ, ես դա զգում եմ։ Պարտադիր չի, որ դա բաբոն լինի, Գարեգ։ Էլ ուրիշով մոտիվ ուներ ատոմից վրեժ լուծելու, եթե ոչ նա։ Իսկ արդյոք սա վրեժը, կարծում եմ, որ չէ։ Ունախ մեզ պետք է պարզել, այդ զանգերը գաղութից են եղել, թե դրսից։ Այն ժամանակ մենք կարող ենք անել մեր ենթադրությունները։ Պետք է Գարեգինի հետ ոնց որ պետք է աշխատանքներ տանել, ու նա ամեն ինչ կխոստովանի։ Նրան մի ժամով ինձ տվեք, ու նա ամեն ինչ կպատմի։ Չի պատմի, Լալե, դրանում կարող ես վստահ լինել։ Եթե մարդ ընդունակը ամբողջ մեղքը իր վրա վերցնել ու 15 տարի նստել, չեմ կարծում, որ ինչ-որ ձևով կարելի է նրան ստիպել մեր հետ համագործակցել։ Առավել ևս, եթե նա խոստացել է իր ցուցմունքները փոխի, եթե մենք իր վրա ճնշում գործադրենք։ Հեռախոսն արդեն դրվել է գաղտնի լսման տակ, Գարիկ։ Հա, եթե նույնիսկ այն միացնեն, մենք անպայման կիմանանք, թե որտեղ ցա գալիս ազդանշանը։ Ուրեմն ես նման թամանի մի բան սպասել, որից հետո մենք կիմանանք մեր անունը։ Հա, լսում եմ, Գևորգ։ Վազգեն Լևոնիչ, կարող եք այսօր հիվանդանոց գալ։ Չի, ինչ է պատահել։ Ուղղակի առավոտյան ատոմի վիրահատում ենք, և նա բարոյական աջակցության կարիք ունի, իսկ դա ձեզանից լավ ոչ ոք չի անի։ Անպայման կգամ, Գևորգ, մեկ ժամից հիվանդանոցում կլինեմ, առավոտյան ատոմին վիրահատում։
Դրանից հետո նա գոնե կքայլի։ Հույս ունենամ, որ այո։ Լավ, ես գնացի։ Հենց նորություններով կզանգարեք։ Հաջողություն։ Հաջողություն։ Սելնում մակրոդի։ Հես իմ հաբուջան գլուխս ծամ։ Բայց կի չս հարցնում, խեր պետ է իրամոտ կանչել։ Բրատ, հարցնում եմ, ասմ է շատ ես հարցեր տալի։ Չեմ հարցնում, իմ էլ ուրիշ բան ես ասում։ Համի պարզը, պայզում ինեղ է, հարցրել է։ Դավ, հարցնում եմ, ինչ հեր ուզում երեմյանը կեզնից։ Պետը, իդեր որ այդ գիշեն ինձ ու ավետին մկոյի կամեր են տարել։ Ու կասկացմու, որ ես եմ դանակը դրել դրա մադրասի տակ։ Հա։ Պատուն չասիր։ Կարևոր չի թե ես ինչ եմ ասել։ Կարևոր նենը, թե պետը որ դեից գիտի դրա մասին։ Դրա մասին, բաբուջան, համի լրիկ կաղութ է գիտի։ Ճիշտ ես, համի գիտեն, որովհետև երկու օր անցել, իսկ պետը ավելի շուտ է իմացել, մյուս օրը առավոտը։ Ես չեմ ջոգում, բաբո, ես ու ես տանեմ խոսակցությունը։ Տանում եմ ընդեղ, որ մեկը մեր կամերից գնացել է ու երկել է պետի մոտ։ Այդ իմ վերա ես կասկացում, բաբո։ Հնչի քովրա կասկացելու առիթ չկա, չրթո։ Չէ, չկա, բաբո։ Ես երկող տղա չեմ։ Այդ հաստատ ես սպարցմեննա պետի ականջը գցե։ Սպարցմեննարը մի շապատ էլ չկա, որ եկելա։ Մենց որ էնի թեմայից դուրսը, մնում ես, մենակ դու բախրանան։ Ախրանան չի տես է, որ ձեզ տանում են։ Կամել են մկոյի կամեր լյովիկը։ Հարող է ինքն է հասցրել է։ Լսին չեմ կեզ ասում չրթո։ Եթե ես հետո պարզեցի, որ այդ կրիսը դու ես, կեզ իմ ձեռով կտոր, կտոր կանեմ։ Լսում ես արա։ Ինչ ուզում ես արա, բաբո։ Ես իմ վերը վստահեմ։ Այդ լավա, որ վստահես, շատ լավա։ Հանի չես գալի գնանք մակուրոտի։ Չէ, չեմ գալի։ Հոսալու բան կա։ Հիմա։ Ահա։
Բարև ձեզ, պարոն Շահբազյան։ Բարև Հակոբ ջան։ Իստի։ Ազատ ժամանակ ունեի, ասեցի գամ տեսնեմ ոնց է ընթանում հիմնարկում ձեր գործը։ Նորմալ, իր անունով ընթանում է առաջ։ Դու այդպես ես կարծում։ Ինչի, ինչ-որ բան է, չի։ Ես անցած ամսվա հաշվետվությունն էի նայում, Հակոբ ջան, ուստեղ խնդիր կա։ Անցած ամիս մեր ընկերության դրամարկղ մուտքագրված գումարները կազմում է 30 միլիոն դրամ։ Հա, դա այդպես է։ Եթե այդպես է, անցած ամսվա հաշվետվության մեջ ինչի 5 միլիոն դրամը չի երևում։ Պաստորեն Մոցակն էր։ Վայ, բանգով, վայ։ Չոն, մերնեմ կրկլոցիք։ Լվեկալ եք բաժակները աղպելություն։ Այսօր ձեր աղպելը բոշին ծուս տմեց։ Ոնինք տաստեղ ամեն ինչի տեր ու տիրականը, որ իրան նեխած պատխոտները իմ մոտ չի անցնում։ Սա առաջվա պեսա, ու հլը մի բան է լավ են անելու։ Հալոլակ ես ոժը։ Կոմեք։ Բայմա բոշը հետ ինչ ենք անելու, Սոժ ջան։ Հլը որ ոշի բան գոր։ Ճիշտ է, բոշը մատ կայլ արեց իմ հանդեպ, բայց ես իր այդ թե մնչում եմ։ Բաղով, կնա բոշին ասա թոգ աղպելների հետ մի թաս բան խմի։ Եա, հաշկից վրասով չան, եսա։ Ես բոշի պավ լուրջ էիր խոսում, Սոս։ Չէ գոր, ուղակի կասկացում եմ, որ ես վաղինակը, այդ հմը բոշի մոտ երկմ ամեն ինչ։ Ուշադ իրեղ եք դրա մոտ ամեն բան չխոսակ լսում եք գոր։ Իսկ բոշը, հաստատ իրանը ստանալու է, դրանում չկասկացեք։ Բոշ ջան, ես քեզ ասում եմ, չէ, որ ես հարցը պետք չթողենք հաստի Սերոփին։ Սերոփն ու Սոսը իրար վրան թքած ունեն, աղբերես։ Ու Սերոփը Սոսին ստե պրախոտ է տվել։ Դախած իր արածների տերը աղբը ջան։ Ասենք ինչ էիր ուզում, որ Սերոփի գլխից թռնեմ ես։ Չէ, Բոշ, Սերոփին փաստի առաջ էին կանգնացնում ու վերջ։ Սերոփին որ փաստի առաջ էիր կայլուսնելու, ինքն էր մեզ էր փաստի առաջ կայլուսնելու, դրանում անգամ չկասկածես։ Ճիշտ է, բծեն յանա տվե գործերից, բայց մարդը լուրջ ավտարիտ է ունի ու լուրջ մարդիկ են կայնած այդ տվել։ Պաստորեն դուս է գալի, միջև սրոկներից վերջը, Սոսի առաջ գլուխներս կախ պտի ֆռանք։ Լավ չի։ Չէ, մենք մեր անելու ենք։ Ուղղակի հիմա Սոսի վրով պտի նենց բան գտնենք, որ բծեն չուզենա իրան պաշտպանի։ Պետք է ճշտենք, թե Սոսի հրամանով ով է մկոյին պաստավի տարել։ Ոչ ջան, ներող որ ասում եմ, բայց եթե քեզ թվում է, որ Սոսը այդքան կսպասի, որ մենք միջև մտածենք ինչ-որ բան կգտնենք, թե չեն գտնի, հաստատ է տենշի։ Ու Սոսը ձեռները ծալած անկապ չի նստի։ Հետո ասեմ, որ ես Սոսի հետ ավելի երկար եմ նստել ու քիչ շատից իրան լավ գիտեմ։ Ենը ասեմ, որ ինքը պրոստը տակ չի հարմարվի այն մտքի հետ, որ մենք ուզում ենք իրան գծերից գցենք։ Հա, կատնես թեմա։ Տղեկ, ուրեմն Սոսը ինչքան էլ թանկ լինի Սերոփի համար, հիմա գաղութում կատարված լուբոյ բանի համար Սոսը ատվի չարյա բծուտ է, ու իրան ավելոր գլխացավանք պետք չի։ Իսկ մենք կարանք Սոսի կյանքը բարդացնենք ստեղ, մինչև գտնենք են կրիսին, որ Չիպոյին ա խփել ու Մկոյին պաստավիտ ա արել։ Վայոց ես, Բոշան Սոսն ա քեզ հրավիրում իրա մոտ։
Ասում արի մի միտաս բան խմենք։ Շնորհակալ եմ։ Գնասա չեմ կարա գա։ Աշկա բոշը։ Հակոբ, եթե այդ բացթողումը ես եմ նկատել, ցանկացած ստուգող կնկատի, ու մենք էլի պրոբլեմներ կունենանք։ Ես զարմանում եմ, թե դու դա ոնց չես նկատել։ Ես իմացել եմ ես մասին։ Իմացել ես։ Հա։ Հաշվապահի մոտից եմ գալիս։ Այստեղ հաշվետվության մեջ անճշտություն կա, ասես որ քեզ հարցնեմ։ Ի՞նչ անճշտություն։ Մուտքերի ու երկերի մեջ տարբերություն ա տալիս ու 5 միլիոն դրամ պակասում։ Ես եմ վերցրել գումարը։ Հա, էլի պրոբլեմ չի, բայց Արամ ջան, մի շաբաթից հաշվետվություն եմ ասում։ Խնդիր չկա, այդ մի շաբաթվա մեջ ես այդ պակաս գումարը տեղ գտնեմ։ Լավ, ինձ կասես։ Հակոբ, իսկ Արամը չասես, թե ինչի համար այդ գումարը վերցրել մեր կասայից։ Չէ, բայց երբ մի շաբաթից ես իրան հիշացրեցի այս մասին, ինձ ասեց, որ դուք տեղյակ եք, որ ես չխառնվեմ իրար, ու տենց ներկայացնեմ հաշվետվությունը։ Պաստորեն, դուք տեղյակ չեք։ Չէ, տեղյակ չեմ, ու զարմանում եմ, թե ինչի ա որոշել հիմնարկի գումարները վերցնել, այն դեպքում, որ իր հաշվի վրա պատկառելի գումար ունի։ Լավ, Հակոբ ջան, դու գնա աշխատի, ես ինքս կփորձեմ լուծել այս խնդիրը։ Տեսեք, բոլորիդ մոտ եմ ասում, Ատոն, եթե վիրահատությունը լավ անցավ, այնպիսի մի քեֆ եմ անել, որ բոլորի հիշի։ Հա-հա, 7 օր, 7 գիշեր, այ կտեսնեք։ Դե ուրեմն արդեն կարաս հանգիստ ռեստորանը պատվիրես, որովհետև իմ մոտ ամեն ինչ լավ ա լինելու։ Հասկանում եմ։ Շատ լավ ա, որ դու այդպես ես մտածում, Ատոն ջան, քո տրամադրվածությունը մեծ նշանակություն ունի։ Ատոմ, իսկ առավոտ երբ ա վիրահատությունը։ Դե Արամ ջան, Գևորգ կոնկրետ ժամ չի ասել, ուղղակի գիտեմ, որ մի ժամից ինձ ուրիշ պալատ են տեղափոխելու, ավելի ստիրիլ պալատ, ու այնտեղ հաստատ ձեզ չեն թողնի, որ մտնեք։ Դե քանիս տեղ ես, մի քանի ժամ, ինչ է ու սիրտդ ուզում, գնամ խանութից բերեմ։ Շատ բան ա ուզում, Արամ ջան, ուղղակի բժիշկները ասել են, որ վիրահատությունից առաջ ոչ մի բան չուտա։ Ահա, բժիշկները շատ են իմանալու, գերելես թե չէ։ Դե լավ էլի Արամ, էլի սկսեցիր։ Ատոմ ջան, լավ ես։ Եթե անկեղծ, այսքան լավ երբեք ինձ չեմ զգացել Վազգեն Լևոնիչ։ Ես ձեզ կխնդրեմ մի 10 րոպեով ինձ ու Ատոմին մենակ թողնեք։ Ոնց կասեք Վազգեն Լևոնիչ։ Ջողջան ջան, դուրս եկա։ Ասպտիլ նստեմ մարդ գարա, ես իմ տեղը չի ամբ չէ, ասկ
հասկանում եմ։ Կարող, ես քիչ ժամանակ ունեմ։ Ինձ ո՞ւմ է անգամից անցի գործը։ Դեռ ինչ ես արել։ Դե խոսացի այդ փաստաբանի հետ, ասեցի ինչ-ինչոց է։ Հետո գուարին զանգեցի, ոնց ասել էիր։ Ու ոչ մի բան, ավետ ջան։ Ոնց պետք է հետը խոսացի ու գրաժա տարի։ Ինքն էլ ֆրած վերջում թե մի հատ էլ զանգիր կդիմեմ ոստիկանություն։ Հետո այդքանը։ Չհասկացա կարո։ Դու ինչի՞ մարես եկել։ Եկել ես, որ ասես, որ մի հատ գուարի ախի չես կարեցի գս, արա։ Ես ի՞նչ անեմ, ավետ ջան, որ կուտը չի ուտում։ Եթե կուտը չի ուտում, ուրեմն պետք է հասկացնես, որ ասածներդ քամի չի։ Տիաշկը վախացնես։ Դե ապացուցես, որ ինչ ասում ես, ընե կանես։ Ավետ, դու գիտես, որ ես քո համար ամեն ինչ կանեմ։ Բայց այդ կարգի գործերում ես չկամ, ցավը տանեմ։ Դու չես մոռացա, չէ՞։ Ու միջով իմ ազատության մեջ ես մենակ եմ պատճառով, որ ես քեզ չեմ ծախե։ Չէ, հիշում եմ։ Ու եթե հիշում ես, կանես նենց, ոնց որ ես եմ ուզում։ Հասկացար։ Ավետ, ես չեմ կարա։ Այդ քո պրոբլեմն է։ Մենք վերջացինք։ Ես դեմքից էլ հիմա ոնց բան չունես ասել, բա։ Չէ, ունեմ, բոշ չեմ։